Այժմ Հայաստանից Եվրամիություն արտահանվում է մոտ 400 միլիոն դոլարի չափ ապրանք, առաջին ամիսների տվյալները եթե ասենք, 488 միլիոն դոլարի ապրանք, սա ըստ էության ընդգրկում է թե սննդամթերք, թե տեքստիլ ապրանքներ, ընդ որում բարդ տեքստիլ ապրանքներ կան նաև, թե էլի բարդ ապրանքների արդյունաբերական ապրանքներ, օրինակ ալյումինի ֆոլգա, եւ նաև հանքաքար, այսինքն արտահանում ենք նաև գինի եւ այլ ապրանքներ։ Պետք է նշեմ, որ մեր արտահանման կառուցվածքով չի կարելի հպարտանալ կամ ուրախ լինել, բնականաբար աշխատանքը, որը որ մենք անում ենք հենց որակի ենթակառուցվածքների ամրապնդման ուղղությամբ կամ զարգացման ուղղությամբ, վերջնական նպատակը արտահանման դիվերսիֆիկացիան է եւ արտահանման բաղադրության ընդլայնումը այն ապրանքների, որոնք որ արտահանվում են Եվրամիության երկրներ։ Եվ բնականաբար մյուս կողմից էլ խստացված պահանջների պարագայում նաև տեղական արտադրողների նկատմամբ ավելի խիստ պահանջներ դնելով իրենց արտադրությունը, արդյունաբերությունը կամ իրենց ընկերությունները ընդհանրապես ավելի մրցունակ եւ բարձր արտադրողական դարձնելն է, որը նաև ամրագրված է մեր տնտեսական քաղաքականության հայեցակարգում։